Բարի ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ, ինչպես եք։ Ասեմ, որ ես շատ լավ եմ, այսօր պատրաստվել եմ, որպեսզի միասին պատրաստենք շատ համեղ կոտլետ տավարի խոզի մսով։ Դե, ինչ, սիրելիներս, անցնենք առաջ։ Ես լվացել եմ արդեն տավարի և խոզի միսը։ Դրել եմ այ այսպիսի ցանցի վրա, որպեսի մի լավ ջրքանվի լվանալուց հետո։ Սա մինչ կջրքանվի, արդեն ահագին ժամանակ է ես այսպես թողել եմ, ահա տեսնում եք արյունաջուր է դուրս տվել, ու ջրքանվի, մինչ ջրքանվի, հիմա ինչ ենք անելու, վերցրել եմ հաց, դա կլինի բատոն, կլինի բուխանկա, հեչ կապ չունի ժողովուրդ ջան։ Ահա, շատ չեմ անելու, այ այսպես, կդնենք ինչ-որ մի թասի մեջ և այսպես գեղեցիկ կատով կթրչենք։ Եթե տանը չունեք կատ, ձեր ձեռքի տակ կա մայոնեզ ժողովրդջան, կարող եք մի փոքր մայոնեզ լցնել մսի ֆարշի մեջ, և այդպես էլ կլինի հյութեղ և փափուկ կոտլետներ, կամ հակառակը, մի փոքր կբացեք ջրով և կլցնեք հացերի վրա, որպեսի փակեն հացերը։ Ասեմ, որ մայոնեզով էլ շատ համեղ և փափուկ կոտլետներ է ստացվում, ժողովուրդ ջան, հյութեղ։ Այսպես, բաժակը կդնեմ մի կողմ, հիմա, ես վերցրել եմ կոտլետները պատրաստելու համար, աղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, համեմ, սամիտ, սոխ և սխտոր, ժողովուրդ ջան, հիմա կանցնեմ միս նաղալում, ահա, մինչ կանցնեմ միսը աղալում, ժողովուրդ ջան, այստեղ ես կավելացնեմ հենց մսի վրա սոխը, այսպես, կտեսնենք հացը փափկել է, բավական է, կամենք այ այսպես մի փոքր ձևքով, սա էլ կլցնենք ժողովուրդ ջան մսերի վրա, այ այսպես, հացը լավ փափկել է արդեն, ահա, այ այսպես, հիմա կանցնենք մսի աղալում, հենց այստեղ էլ աղալու եմ միսը կաթի ամանի մեջ, ժողովուրդ ջան, դե ինչ, անցնենք աղալու։ Ահա, ժողովուրդ ջան, աղացի միսը, նաև աղալու եմ այստեղ սխտոր, սխտորն էլ միացնենք աղանք, ժողովուրդ ջան, և միանամ ձեզ, ահա, ժողովուրդ ջան, հիմա, տեղափոխենք միսը մեծ տազիկի մեջ,
որպիսի լավ խառն է լինի, շաղախ է լինի, այստեղ կկտրատեմ այ այսպես կանաչին, կկտրատեմ շատ մանր, ջանու շոտ է գալիս կանաչի ճեղովուրդ մեր հողամասին ունա, շատ անու շոտ է գալիս, իսկական Հայաստանի հոտն եկավ, այսպես ասեմ, ահա ժողովուրդ ջան, հիմա կավելացնեմ մսին մեր կանաչին, այստեղ ավելացնելու եմ համեմունքները, որը ես պատրաստել եմ, և կշաղախեմ, միսը լավացենք շատ մանր սետկայով, ժողովուրդյան, մսաղացի սետկան ամենա մանրնել դրեք, պես ավելի նուրբ է ստացվում, և ժողովուրդյան, ու շատ չողականությունը բարձր է լինում, էլ ոչ պետք է զու ավելացնել, ոչ էլ պետք է ար յուր ավելացնել, ասեմ ինձ մոտ կիլո կես միսեր, ես չափերը կթողնեմ, ժողովուրդյան, տեսանյութի տակ, տեսնում եք արդեն հավաքվում է միսը, դա նշանակում է, որ արդեն երկման ենթակա է, այսպես ասեմ, շատ լավ թաբապիր կլիներ ես պավշը, միջայրոց, ուղեմ, որ բարձր կպչողականություն ունի, այսպես ինչքան խպում ենք մեկ, այնքան մսի կպչողականությունը ժողովուրդյան բարձրանում է, այսպես, ամեն ինչ կախված է մեր շաղելուց, այսպես, մեր հունցելուց, այսպես ասաց, հիմա պատրաստ է, անցնենք գազօջախի մոտ, ժողովուրդյան, ահա ժողովուրդյան, անցանք գազօջախի մոտ, թավաները դրել եմ գազօջախի վրա, այսպես, ահա հիմա կսպասենք միջ կտականա մեր թավաները, ինձ մոտեցեցի տաղտակը, ասեմ, որ չեմ օգտագործելու սուխարի, չեմ օգտագործելու ալյուր, ոչինչի մեջ չեմ թաթախելու կոտլետները, անելու եմ ուղակի այ այսպես, ժողովուրդյան, պակսի մատ իհարկ է, հայրեն իշեցի ոնց ենք ասում, ահա, այ այսպիսի գեղեցիկ կոտլետներ ենք անելու միասին, և շավելու եմ տաղտակի վրա, ինչ բուսայուղը կտաքանա, արդեն այստեղ ես կպատրաստը, առագ-առագ այսպես գեղեցիկ ձերքերով, և ձերքի վրա էլ այսենց գեղեցիկ տապակացնում ենք ժողովուրդյան, այսպես մի հատ պատտացրեցի,
լավ տապակացրեք, որովհետև կոտլետները ուրճելու են, որպեսզի շատ հաստոտ չլինեն։ Մենք սիրում ենք այսպես, չգիտեմ, ովքեր որ սիրում են, որ լինեն չավլիկ, թողանեն չավլիկ, ժողովուրդ ջան։ Կարևորը համն է։ Սա մի քիչ չավլիկ ա եղել։ Այո, այսպես։ Տաքացել եմ տապակները, մի փոքր կկամացացնեմ։ Առակառակը մարդը տեղադրեմ տապակի մեջ։ Կամացացնենք աղոջակները, որպեսզի հասցնենք երկու տապակներ լցնել ժողովուրդը։ Հայրենք մեր համեղ կոտլետները։ Անգամ է ձեռքով ստեղծում եմ ժողովուրդը, ասեմ, գեղեցիկ կոտլետներ։ Դե թող պատրաստվեն։ Դե ինչ ժողովուրդը, արդեն պտտացնում եմ կոտլետները, քույրիկս էր Ամերիկայից զանգում։ Ուտիկները Ամերիկայից և Հայաստանից միացել զանգահարում էին ինձ ժողովության, ասեցի, որ շատ ու զբաղված եմ, ես հետո կզանգեմ ձեզ կմիանալ։ Ահա, տեսեք ինչ գեղեցիկ կոտլետներ են ստացվում ժողովուրդ։ Անպայման պատարագաղով ծակծակում են երկու կողմից էլ։ Կամացացել եմ գազօջախը, որպեսզի մարմանը կրակի վրա եկտի։ Հիմա, քանի որ գիտենք եկվելուց տեղ է ազատվում մեզ արդեն տապակի մեջ, նորից ազատ տեղերը հիմա կավելացնեմ կոտլետներ, որպեսզի տապակն ազատ չմնա։ Արագ լինելու համար ժողովուրդ ջան, այ այսպես, չնայած որ լավ բարակեցնում եմ, տեսնում եք ինչպես է ուրճել մեր կոտլետները, դա նրանից է, որ մենք շատ լավ մշակեցինք և ճիշտ կաշ բռնեցինք,
Շատ ճիշտ պատրաստեցինք ֆարշը, ժողովուրդ։ Այ դրանից է։ Այդ կդնենք այստեղ։ Անմիջապես կծածկեմ այս կողմը, կպտածնենք հաջորդ կողմը կծածկեմ։ Ծածկեցինք։ Ձեզ ես եմ, ժողովուրդ ջան։ Այ այսպես կծածկենք, ժողովուրդ ջան, ով լավ երկրի։ Ահա ժողովուրդ ջան, մեր կոտլետները պատրաստ է։ Արդեն նախապես սոխ և կանաչի ունեմ կտրատած, լցնում եմ, ինչպես տեսնում եք։ Ահա։ Ահա։ Եվ այսպես կփակեմ մի ուրիշ ափսեով և կթողնեմ 5 րոպե մնա, որպեսի համերը լավ խառնվեն։ Դե ինչ սիրելիներս, ձեզ հետ էր համեղ խոհանոցը։ Տեսություն։ Հաջողություն։